Զայեդ մարդկային եղբայրության մրցանակը հիմնադրվել է Հռոմի պապ երջանկահիշատակ Ֆրանցիսկոսի եւ Ալ-Ազարի մեծ իմամի կողմից եւ կրում է Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր նախագահի անունը, ազգանունը, եւ արդեն անունը ասում է, թե ինչի համար է, բնականաբար խաղաղության ջանքերի համար եւ տվյալ դեպքում մրցանակի առիթը Հայաստան-Ադրբեջան խաղաղության հաստատումն է, եւ եթե նկատել եք, մենք ըստ էության Ադրբեջանի նախագահի հետ այդ մրցանակը կիսել ենք 2025 թվականի համար, որը ակնհայտորեն պարզ է, որ կապված է խաղաղության գործընթացի հետ։ Ինչ է տալիս Հայաստանին, ոչ միայն Հայաստանին, քանի որ ոչ միայն Հայաստանն է ստացել մրցանակը, ես ինչպես այնտեղ առիթ ունեցել եմ իմ ելույթում նշելու, այդ այն, որ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները ընդունել են այդ մրցանակը, գնացել են այդ միջազգային հեղինակավոր լսարանի առաջ ստացել են այդ մրցանակը, դա նշանակում է երկու կողմերը եւս մեկ անգամ բարձրագույն մակարդակով արձանագրում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված է խաղաղություն։ Իհարկե, էլի եմ ասում, ինչպես ասել եմ 2025 թվականի օգոստոսի 18-ին իմ ուղերձում, խաղաղությունը միշտ ունի խնամքի կարիք։ Այսօրվա մեր խաղաղությունն էլ ունի խնամքի կարիք, եւ դա տեսանելիությունը բարձրացնում է Հայաստանի Հանրապետության, մեր եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության տեսանելիությունն է բարձրացնում, մեծացնում է հետաքրքրությունը, բարելավում է ներդրումային միջավայրը եւ ընդհանրապես պոզիտիվ մթնոլորտ է ստեղծում մեր երկրի շուրջ, կարծում եմ, եւ շատ պատվաբեր է եւ շատ շնորհակալ եմ նաեւ գնահատող հանձնաժողովի անդամներին եւ իմ երախտագիտությունը հայտնել եմ եւ նրանց էլ ասել եմ, որ խնդիրը այն չի, որ ինձ կամ Հայաստանին մրցանակի են արժանացրել, սա նաեւ ուղիղ եւ անուղղակի միջազգային հանրության աջակցության դրսեւորում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը եւ ներդրում է այդ խաղաղության ամրապնդման գործին։ Իհարկե նաեւ գնահատող հանձնաժողովը շատ հարգարժան մարդիկ են ներգրավված աշխարհի ամենատարբեր կողմերից, ամենատարբեր կազմակերպություններ ներկայացնող, բայց բոլորը հեղինակավոր։ Արձագանք։ Շնորհակալ ենք կատարած աշխատանքի համար։ Իրոք դա խաղաղության եւ մարդասիրության համար է տրվել այդ մրցանակը, եւ եթե դուք ունեք ինչ-որ բան լրացնելու, խնդրում եմ լրացրեք ձեր խոսքի մեջ։ Գիտեք, լրացնելու բան, ըստ էության, եթե հիմա նայենք վերջին ամիսներին, եկեք տեսնենք, թե ինչ է տեղի ունեցել օգոստոսի 8-ից հետո։ Այն ինչ որ տեղի է ունեցել օգոստոսի 8-ից հետո, ամեն ինչը ապացուցում է, որ խաղաղությունը հաստատված է։ Էլի եմ ասում, այդ չի նշանակում, որ բոլոր կոնֆլիկտի հետ կապված բոլոր խնդիրները լուծված են, բայց կոնֆլիկտը ավարտված է, ինչը կոնֆլիկտի հետ կապված խնդիրների լուծման շատ կարևոր նախադրյալ է ստեղծում։ Պետք է կարողանալ այդ նախադրյալները ճիշտ օգտագործել, որովհետև երբեմն ակնհայտ թվացող գործողությունները արձագանքելու ամենաճիշտ տարբերակը չեն։ Եվ այդպիսի իրավիճակներ մենք արդեն ունեցել ենք, որի մասին երեկվա իմ հարցազրույցում խոսել եմ, բայց առիթ կլինի, էլի կխոսեմ։ Շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։